Գեղարքունիքի մարզում օգոստոսի 19-ին 7 զինծառայողի վրաերթի ենթարկած ԳԱԶ-53 բեռնատարի վարորդը Վահան գյուղի բնակիչ է, պայմանագրային զինծառայող եւ 3 անչափահաս երեխայի հայր։ Նյուզ.am-ի հետ զրույցում ասել է Վահան գյուղի վարչական ղեկավար Արշակ Մկրտչյանը։ Վարորդը եղել է իր սեփական բեռնատարով, որը տարվա մեջ ընդամենը մեկ ամիս է շահագործվում։ Մեքենան եղել է առանց պետհամարանիշի։ Իրավապահները պարզել են, որ այն պիտանի չէ եղել շահագործման։ Վարորդը վարորդական վկայական չունի եւ ձերբակալված է։ Ըստ գյուղապետի, ճանապարհը նոր ասֆալտապատված է, բայց վրաերթի հատվածում լուսավորված չէ։ Վարորդը մեքենան գազալցակայանում լիցքավորելուց հետո տուն վերադառնալիս է եղել եւ մութ ճանապարհին չի նկատել վազող զինծառայողներին։ Վրաերթը տեղի է ունեցել Ճամբարակի զորամասից մի քանի հարյուր մետր հեռավորության վրա։ Վարորդը սթափ է եղել, դեպքից հետո էլ փախուստի չի դիմել։ Վրաերթի հետևանքով զինծառայող Սուրեն Մամպրեի Վարդանյանը տեղում մահացել է։ Վնասվածքներ ստացած զինծառայողներից երեքին որևէ բժշկական միջամտության անհրաժեշտություն չկա, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Կառավարության շենքի մոտ բողոքի ակցիա իրականացնող Վարդաշենի վթարային շենքերի բնակիչները Փաշինյանի ճեպազրույցից հետո պահանջել են գործադիրից բնակարաններով իրենց ապահովել։ Մեր պահանջը մեկն է, որ իրանք մեզ տան բնակարան։ Իրանց ասած գումարով, թող իրանք այդ գումարով տուն առնեն տան, մենք ուրիշ ավել բան չենք ուզում։ Բնակիչների խոսքով՝ կառավարության հատկացվելիք 7 միլիոն դրամը բավականին քիչ է նոր բնակարան գնելու համար։ Պարոն Ավինյանը մեզ խոստացավ, որ մի տարի համբերեք, մինչև մի տարի, տարի ու կես ձեր բնակարանի հարցը կլուծվի։ Արդեն 3 տարի անցել, այդ բնակարանի հարցը չի լուծվել մեկ։ Երկրորդ էլ, եթե պիտի հարցը լուծվեր այս ձևով, թող միանգամից այնտեղ հենց այդ սկզբից ասեր, գիտեք ինչ, ժողովուրդ, ձեզ տալու ենք շատ չնչին գումար, գնացեք ձեր գլխի ճարը տեսեք։ Ես էլ այն ժամանակ իմ տունը ավելի թանկ կծախեի, ավելի հարմար պայմաններում կարողա տուն էի կարողանում առնել։ Ավելի վաղ Նյուզ.am-ի մեր գործընկերների հրապարակած կադրերում ոստիկանները ուժ կիրառելով բերման են ենթարկել բողոքի ակցիայի մասնակիցներին։ Նրանցից մի քանիսի առողջական վիճակը վատթարացել էր։ Առաջին օգնություն են ցուցաբերել շտապ օգնության աշխատակիցները։ Քյարքին Հայաստանի տարածք չի։ Արարատի մարզի Տիգրանաշեն գյուղը Նիկոլ Փաշինյանը Հայաստանի տարածք չի համարում։ Այս հայտարարությունը նա արել է այսօր հայկական բնակավայրի մասին խոսելիս, տալով նրա ադրբեջանական անվանումը։ Ալմաթայի հռչակագրի ընդունման դրությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքները արտահայտող քարտեզներ կան։ Եւ այդ քարտեզներով ա, որ մենք Կիրանցի հատվածում իրականացրել ենք սահմանազատում, եւ ըմբռնումն է նա, որ այդ քարտեզներով պետք է իրականացնենք սահմանազատում։ Հիմա այդ քարտեզների վրա Արծվաշենը Հայաստանի տարածք, Քյարքին Հայաստանի տարածք չի, Բարխուդարլուն Հայաստանի տարածք չի, Յուխարի Ասկիպարան Հայաստանի տարածք չի։ Սա փաստ է, որի հետ մենք պետք է առնչվենք։ Պարոն Եղոյան, նախ պարոն Եղոյան։ Ազգային ժողովի նիստի ժամանակ հերթական միջադեպն է գրանցվել ընդդիմադիր պատգամավոր Լևոն Քոչարյանի եւ նիստը նախագահող Վահագն Ալեքսանյանի միջեւ։ Լևոն Քոչարյանը, դիմելով Ուժեղ Հայաստան խմբակցության պատգամավոր Հայկ Ֆարմանյանին, փորձել է պարզել, թե ինչ հանգուցալուծում են ստացել իշխանական պատգամավորների կողմից նախկինում հնչեցված մեղադրանքները։ Պարոն Ֆարմանյան, երբ որ դուք թեկնածու էիք ու քննարկումներն էր գնում ձեր ընտրելու հետ կապված, այսպես փորձ արվեց քաղաքացիական պայմանագրի պատգամավորների կողմից, նու գրեթե 91 թվից սկսած պետք ամբողջ համակարգի այս ենթադրյալ ու իրական բացթողումները ձեր հետ կապելու, ու նաև այս համատեքստում պատգամավորներից մեկը, եթե չեմ սխալվում, ասաց, որ ձեր դեմ ինչ որ հաղորդում պետք է ներկայացվի կամ ժողովրդի լեզվով ասած, այսպես գործ տալու մասին ակնարկեց։ Նիստը նախագահող Վահագն Ալեքսանյանը արձագանքեց Լևոն Քոչարյանի խոսքին՝ գործ տալ եզրույթի կիրառումը դիտարկելով էթիկայի նորմերի համատեքստում, հայտարարելով, որ նմանատիպ ձևակերպումները կրում են քրեական ենթամշակույթի տարրեր։ Նախագահողը դադարեցրեց պատգամավորի ելույթը եւ զրկեց նրան խոսափողից օգտվելու հնարավորությունից։ Պարոն Քոչարյան, ասում եմ, ձեր ասածը Ասում եմ, մինչև վերջ քրեական լսեք, ենթամշակույթի հետո նոր բաղադրիչ է։ Ասում եմ, հիմա դուք ինձ լսեք, պարոն Քոչարյան։ Ձեր ասածը քրեական ենթամշակույթին հիմա խոսում, ոչ թե դուք չեք խոսում, անջատեք Երբ պարոն որ խոսքս Քոչարյանի կվերջացնեմ, խոսափողը։ նոր կարող եք Անջատեք պարոն Քոչարյանի խոսափողը։ Ես եմ խոսում, պարոն Քոչարյան, ուրեմն լսեք ինձ։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովների նախագահի պաշտոններում Ուժեղ Հայաստան խմբակցության առաջադրած թեկնածուներին Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը դեմ է քվեարկել։ Ընտրվել է միայն Մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընդդիմադիր Հայաստան խմբակցության առաջադրած Լիլիթ Գալստյանը։ Այսպիսով, Ուժեղ Հայաստան խմբակցությունը պատրաստվում է նոր թեկնածուներ առաջադրել։ Գործադիրը ընդունել է Հայաստանի կառավարության հնգամյա ծրագիրը և ուղարկել խորհրդարանի հաստատմանը։ Կառուցվածքային փոփոխություններով արտգործնախարարությունը կանվանափոխվի արտաքին գործերի և միջազգային առևտրի նախարարություն։ Ընտրությունների արդյունքներով հաղթել է Իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Այսպիսով, Հայաստանը թևակոխել է իր պատմության այն փուլը, որն անվանում ենք Չորրորդ Հանրապետություն, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի կառավարությունը խոստանում է Անկարայի հետ հարաբերությունների կարգավորում և Բաքվի հետ խաղաղության ինստիտուցիոնալացում։ Փաստաթղթում նշվել է նաև Եվրամիության և ԱՄՆ-ի հետ ռազմավարական գործընկերությունը խորացնելու մտադրության մասին։ Ծրագրում առանձին գլուխ է նվիրվել եկեղեցուն, նշելով, որ ապահովվելու է Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու փաստացի պետի հեռացումը, հանգստի կոչումը և սահմանված կարգով իրականացվելու է կաթողիկոսական տեղապահի ընտրություն։ Սամվել Կարապետյանը խստորեն քննադատել է Հայ Առաքելական եկեղեցու դեմ տարվող արշավը, այն որակելով որպես խայտառակություն և ազգային ու համաշխարհային ամոթ։ Ես ասել եմ, համաշխարհային ամոթ է, մեր ազգի ամոթն է, դա պրոստը խայտառակություն է, այս ոչ միայն մեր եկեղեցու։ Անդրադառնալով կառավարության ծրագրում տեղ գտած եկեղեցու բարենորոգմանը վերաբերող կետին, Կարապետյանը նշել է. Իրենք կհասցնեն միայն իրենց բարենորոգել, իրենց պլաններով, ասել կհասցնեն, ասում եմ, մնացածը չեմ ասի։ Իսրայելական օդուժը ավիահարվածներ է հասցրել հարավային Լիբանանի ռազմավարական բարձունքներին, որտեղ, ըստ Իսրայելի, տեղակայված են Հեզբոլլահի ենթակառուցվածքները։ Լարվածության այս աճը հաջորդում է Հռոմում ԱՄՆ միջնորդությամբ ընթացող բանակցությունների անարդյունք ավարտին։ Մինչդեռ Հեզբոլլահը հրաժարվել է մասնակցել բանակցություններին և կտրականապես մերժել է զինաթափման պահանջը։ Իրանի խորհրդարանի ազգային անվտանգության հանձնաժողովի ղեկավար Էբրահիմ Ազիզին կոչ է արել ԱՄՆ-ին անհապաղ դադարեցնել իր ներկայությունը Մերձավոր Արևելքում և ընդունել Իրանի նոր տարածաշրջանային կարգը։ Մենք հետևում ենք ձեր յուրաքանչյուր քայլին, ցանկացած սխալ կամ վրիպում կհանգեցնի շատ ավելի լուրջ հետևանքների, քան նախկինում էր։ Անհապաղ դադարեցրեք ձեր ներկայությունը տարածաշրջանում, քանի դեռ շատ ուշ չէ, և ընդունեք Իրանի հաստատած նոր տարածաշրջանային կարգը, գրել է Ազիզին։ Դոնալդ Թրամփը հայտարարել է Իրանի դեմ աննախադեպ մասշտաբային տնտեսական պատերազմ և մեկուսացում սկսելու մասին, այն որակելով որպես Թեհրանի դեմ երբևէ ձեռնարկված ամենաջախջախիչ տնտեսական գործողությունը։ Նա նաև խիստ նախազգուշացրել է մյուս պետություններին, ցանկացած երկիր, որը թույլ կտա իր պետական կառույցներին, ֆինանսական հաստատություններին, բիզնես ոլորտին կամ օդանավակայաններին որևէ կերպ աջակցել Իրանին, անխուսափելիորեն կենթարկվի լուրջ տնտեսական պատժամիջոցների և հետևանքների։ Мы крайне обеспокоены возобновлением военных действий в районе Персидского. Մոսկվան բաց է Ուկրաինայի հարցով Վաշինգտոնին նոր առաջարկների համար, սակայն ամերիկացի պաշտոնյաների հետ հնարավոր հանդիպման վերաբերյալ հստակ պայմանավորվածություններ դեռևս չկան, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նրա խոսքով, ռուսական կողմը ուշադիր հետևում է ուկրաինական ճգնաժամի կարգավորման շուրջ ԱՄՆ դիրքորոշմանը, սակայն բանակցողների հետ նոր հանդիպումների վերաբերյալ կոնկրետ առաջարկներ առայժմ չեն ստացվել։ Ըստ Զախարովայի, դրա պատճառներից մեկը ամերիկյան կողմի Մերձավոր Արևելքում տիրող իրավիճակի վրա առավելապես կենտրոնացած լինելն է։ Серьезный ущерб гражданскому населению всех вовлеченных государств. Բլագովեշչենսկի օդանավակայանի ամենաերիտասարդ աշխատակից 7 ամսական Կորկին արդեն անցել է ծառայության։ Արջի անունով շնիկը զննելու է ուղեբեռն ու փնտրելու վտանգավոր և արգելված նյութերը։ Քանի որ Արջին դեռ 7 ամսական է, նա սովորում է ու փորձաշրջան անցնում, զբոսնելով սրահներում և շփվելով ուղևորների հետ։ Օդանավակայանում աշխատում է կենդանական աշխարհի ևս մեկ ներկայացուցիչ։ Թռչնաբանական անվտանգության համար այստեղ պատասխանատու է Վարվարա անունով ճուռակը։ Միգրացիայի միջազգային կազմակերպությունը հայտարարել է, որ անցյալ տարեվերջից ի վեր Սուդանի Կորդոֆան տարածաշրջանում ռազմական բախումների սրման պատճառով ավելի քան 200 հազար մարդ է տեղահանվել։ Արագ արձագանքման ուժերի անօդաչու սարքերի պարբերական հարվածները Էլ Օբեյդա քաղաքի էներգետիկ ենթակառուցվածքներին, շարքից հանել են քաղաքի ջրամատակարարման, կապի և բժշկական սպասարկման համակարգերը։ Սուդանի բանակի և զինված խմբավորումների միջև իշխանության համար մղվող այս պայքարն արդեն խլել է շուրջ 59 հազար մարդու կյանք և տեղահանել ընդհանուր առմամբ 14 միլիոն բնակչի։